Հարգելի գործընկերներ, նորից շնորհակալություն եմ հայտնում, որ այսօր այստեղ եք։ Այսօրվա մեր քննարկման օրակարգը վերջին շրջանում տեղի ունեցած իրադարձություններն են կապված փաստաբանների նկատմամբ իրականացված ոտնձգություններին, դրա հետ կապված փաստաբանների պալատի արձագանքը։ Մենք ասուլիսը կվարենք պարոն Զորաբյանի հետ եւ պարոն Հարությունյանի հետ, որոնք նաեւ անմիջական մասնակցում ունեն պաշտպանական գործողություններին եւ թիրախային այդ հարցերին։ Դե ուզում եմ հիշեցնեմ, որ առաջի խնդիրը, այդ դուռը ծածկեք, հա, խնդրում եմ։ Առաջի խնդիրը կապված է հայտնի, ուրեմն քրեական գործերի շրջանակներում հոգեվորականների պաշտպանության հետ կապված գործողություններին, երբ որ պաշտպանները իրենց մասնագիտական գործունեության կապակցությամբ փորձում են իրականացնել փաստաբանական գործունեություն, սակայն ուրեմն վարույթը իրականացնող մարմնի գործողությունների արդյունքում հնարավորություն չունեին տեսակցելու իրենց վստահորդներին, հնարավորություն չունեին իրականացնելու իրենց մասնագիտական գործունեությունը։ Իսկ որոշ դեպքում նաև վստահորդներից մեկը անհայտ էր գտնվելու վայրը եւ որևէ կերպ հնարավոր չէր ուրեմն պարզել ուրեմն այդ հանգամանքը։ Ես ուզում եմ տեղեկացնեմ, որ սա ուղղակի միջամտություն է փաստաբանական գործունեությանը եւ ուղղակի խոչընդոտում է փաստաբանի մասնագիտական աշխատանքը։ Հաջորդ դեպքը կապված էր փաստաբան Ալեքսանդր Կոչուբաևի նկատմամբ կիրառված ուրեմն անհամաչափ միջոցներին, գրառման կապակցությամբ փաստաբան Ալեքսանդր Կոչուբաևը համապատասխան գրառում էր կատարել սոցիալական ցանցերում։ Ի դեպ նախօրոք ասեմ, որ այդ գրառման գնահատականը չեմ ուզում տալ, քանզի նաև այս պահին իրականացնում է կոնկրետ դատական պրոցեսի մեջ են գտնում եւ իրավական պաշտպանություն, եւ անկեղծ անձնական կարծիքս կասեմ, բնականաբար ողջունելի չի եւ ուրեմն տեղին չէ նմանատիպ գրառումներ կատարելը փաստաբանին։ Սակայն հարցը դա չէր, հարցը այն էր, թե այդ ենթադրյալ արարքի կապակցությամբ իրավապահ մարմինների արձագանքը ինչպիսին էր։ Ձերբակալման ժամանակ Ալեքսանդր Կոչուբաևի նկատմամբ կիրառում են անհամաչափ միջոցներ, խուզարկություն է իրականացվում ուրեմն իր փաստաբանական գրասենյակում, առգրավում են էլեկտրոնային կրիչներ եւ անձնական համակարգիչ եւ հեռախոս։ Սա անթույլատրելի երևույթ է եւ մենք, դուք գիտեք, որ նաեւ առկա իրավակարգավորումներով եւ միջազգային պրակտիկով արգելվում է առգրավել փաստաբանի անձնական կրիչները, որովհետեւ այդտեղ ունենք փաստաբանական գաղտնիք եւ առնչվում է մի շարք վստահորդների շահերին։ Եվ բացի այդ, ուրեմն այդ ձերբակալման գործընթացը մեղմ ասած տպավորություն էր հաշվեհարդարի, որը որ եւս ընդունելի չէր, եւ այս առումով ակնհայտ էր, որ փաստաբանի կարգավիճակով նաև որոշակի առումով պայմանավորված իրականացվում է այդ գործողությունը։ Եվ վերջի դեպքը մի քանի օր առաջ այսպես տեղի ունեցավ, փաստաբան Ռուբեն Մխիթարյանի հետ էր կապված։ Վերջինս իրականացնում էր մասնագիտական գործունեություն եւ այդ մասնագիտական աշխատանքի, իրավապաշտպան աշխատանքի առաքելության շրջանակներում նա բերման է ենթարկվում, այնուհետև կալանավորվում է, կիրառվում է խափանման միջոց, որը առհասարակ անհամատեղելի եւ հաշվի չի առնում փաստաբանի կարգավիճակը։ Բացի այդ, հաշվի չի առնում ձերբակալելիս, որ նա իրականացնում էր մասնագիտական գործունեություն, եւս սա միջամտություն է մասնագիտական գործունեության, հա։ Եւ այսպիսի միջամտություններ է տեղի ունենում փաստաբանների նկատմամբ, որը որ փաստաբանների պալատը, փաստաբանների իրավունքների պաշտպանության հանձնաժողովը, փաստաբանների պալատի խորհուրդը անընդունելի եւ դատապարտելի է համարում։ Այս առնչությամբ ես արդեն իսկ պատրաստել ենք մենք համապատասխան նամակներ միջազգային կառույցներին եւ հետեւողական ենք լինելու, որպեսզի այդ խախտված իրավունքները ուրեմն նախ վերականգնվեն եւ շարունակելի չլինեն այս հանգամանքները։